պայքարել, ինքնին մաթանում կրիտ։ Եվ վայ են տղամարդուն, ով իր կյանքում չի պայքարել, չի մաթանել կրաչանը։ Բարի օր միկնայք և պարոնայք, հարգաժան հուրեր, հարգելի մարդիկները։ Հայաստանի Թեքվանդոյի ֆեդերացիան ողջունում է ձեզ իր մրցաշարը, որը նվիրված է կանանց մեր ամսակին։ Հայաստանի Հանրապետության Թեքվանդոյի ֆեդերացիան արդեն 21 տարվա պատմություն ունի։ Իր 21 տարիների ընթացքում նա շատ մեծ գործեր է կատարել, սկսած այորդիների կրթությունից, վերջացրած մեծ նվաճումներով։ Նույնիսկ ֆեդերացիան ձևավորված կա այսպիսին ավանդույթ, սերեր են ձևավորվում այստեղ։ Շնորհակալություն ֆեդերացիային թեքվանդոյին։ Հիմա այժմ ուզում եմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության թեքվանդո